Ժողովուրդ ջան, բարև ձեզ, էլի ես եմ։ Հիմա ես գտնվում եմ Փարաքար համայնքում, Նորակերտ գյուղում եմ։ Նորից եկել եմ ահազանգով, ժողովուրդ են ինձ զանգահարել, եւս մի սուտ ՔՊ-ի արած գործերից։ Նայեք, այս տարածքը, նայեք, մի հատ նկար այս տարածքը։ Ահա, այս տարածքը, ժողովուրդ ջան, զիբիլի աղբի մեջ կորում էր։ Բնակիչները դիմել են Վալոդյա Գրիգորյանին, այս տարածք եկել է Վալոդյա Գրիգորյանը իր ուժերով, տեխնիկաներով մաքրել է։ Ես միամիտ համել վիդեոն եմ տեսել այսօր, ՔՊ-ի թեկնածուն չեմ անում, Լուդվիգը, ազգանունը չգիտեմ ինչ է, հա, եւս մի սուտ, ասել է, որ էսի ինքն է սարքել, ժողովրդի աչքին փոշի է շփում, որ այս տարածքը Յանիմ ինքն է սարքել, դե պարզ է իրանից, որովհետև Նիկոլ Փաշինյանի հետ է աշխատում, պարզ է, որ կխաբի, ինչա որ քվե տանի։ Հիմա արեք մոտիկանանք, ստեղ քաղաքացիներ կան այս գյուղից, հարցնենք այս տարածքը ով է սարքել, որ ավելի պարզ լինի իր համար։ Ու ժողովուրդը թող իմանա Փարաքար համայնքից, ով ինչ արել այս տարածքում։ Արեք գնանք, քաղաքացիներից ով կա, հարցնենք ով է սարքել այս շեբենն է, հա, ի դեպ շեբենն էլ է ինքը բերել այս տարածքում։ Ժողովուրդ ջան, բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև։ Հիմա մի հատ բան եմ ուզում հարցնեմ։ ՔՊ-ի թեկնածուն ասում է, որ ինքն է էսի սարքել։ Շուտ է, շուտ է ասում, ապրե, Հա, էսի ասում է, որ վроде бы ես եմ սարքել, էսի ով է սարքել։ Երեխուն հարց տուր, կասի, երեխուն հարց տուր, մի Ով է սարքել, Ազիզ, սարքել, դուք ասես։ Ով։ Վալոդյա Գրիգորյանը։ Երեխուն հարցրեք, կասի, մեկ է գնացեք մեծերին հարցրեք։ Թաղամասի բնակիչ ենք, ես անձամբ 12-րդ բնակարանի բնակիչ եմ։ Բոլորը Վալոդյա Գրիգորյանի միջոցներով է։ Այսքան զիբիլը ինքը հանեց տարավ թափել։ Հա, ժողովուրդ ջան, նայեք ինչ եմ ասում։ Կարակ մտեք ցանկացած տուն, տուն առ տուն, բոլոր բնակիչները տեղյակ են, ով է։ Հաստատ տուն առ տուն կարակ հարցնեք, որովհետև էդի մեկով չի։ Հələ հակառակը իրանք դաժե ջուր չթողեցին, որ ջուր, որ խմելու ջուր քաշեն հետը, դաժե ուզում դնենք, խոչընդոտեցին, որ չարեն։ Դաժե դա չթողեցին, ասին չէ, մի արեք, ոչ բան։ Ժողովուրդ ջան, եւս մեկ։ Դաժե այս շիբինը որ լցրած է, էլի Վալոդյա Գրիգորյանն է արել, ցեխից ու կեղտից այդտեղ մաքր է, այս ողջ տարածքը։ Կարանք գնանք մեր պայծեզի դեմն էլ նկարեք։ Էլի ինքն է մաքրել ցեխից։ Առաջ որ